Բարի երեկո, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Կառավարությունը այսօր հաստատել է Հայաստանի Հանրապետության ժողովրդագրական իրավիճակի բարելավման 2024-2040 թվականների ռազմավարությունը։ Որոշումը կայացրել նաև ակադեմիական քաղաքի, ինչպես նաև քաղաքացիություն ստանալու և քաղաքացիությունը դադարեցնելու համար պետական տուրքերի մասին։ Հայաստանը ձգտում է մինչև 2040 թվականը հասնել բնակչության ծերացման ցուցանիշի 20% կրճատման, բնակչության երիտասարդացման 30% աճի և ՀՆԱ-ի, ինչպես նաև մարդկային զարգացման ինդեքսի զգալի խթանման։ Այս նպատակները սահմանված են Հայաստանի մինչև 2040 թվականի ժողովրդագրական ռազմավարությամբ։ Կառավարությունը այդ փաստաթղթում 4 թիրախ է առանձնացնում. Ընտանիքի բարեկեցություն, ստեղծել միջավայր, որը նպաստում է ընտանիքի բարեկեցությանը և որտեղ յուրաքանչյուր նորացնի աշխարգալը նպաստում է մարդկային կապիտալի զարգացմանը, առողջության խթանում, մահվան ռիսկի գործոնների նվազեցում և առողջ միջավայրի խթանում, ակտիվ ծերություն, ակտիվ առողջ և արժանապատիվ ծերության ապահովում, պետության սոցիալ-տնտեսական կյանքում, ավագ սերնդի ներգրավվածության և նրանց ներուժի մեծացման միջոցով, միգրացիայի կառավարում, արտագաղթի տանող դրդապատճառների նվազում և մրցունակության բարելավում, բարձր որակավորում ունեցող մարդկային կապիտալի ձևավորման, պահպանման և ներգրավման հարցում ներառյալ հայկական սփյուռքի ներուժի ներգրավման միջոցով։ Ռազմավարության համատեքստում մշակվել է ավելի քան 190 միջոցառում, առաջիկայում կհաստատվեն գործողությունների ծրագիրն ու միջոցառումները, որոնք պետք է օգնեն հասնել ռազմավարական նպատակներին։ Իսկ ինչ նկատի ունեն ռազմավարության համատեքստում բարեկեցություն ասելով։ Վարչապետի դիտարկմամբ մարդը պետք է ապրելու նվազագույն պայմաններ ունենա, բայց բարեկեցության մեջ մտնում է նաև նորմալ տրանսպորտային համակարգն ու նորմալ կոմունալ ծառայություններ ստանալը։ Բարեկեցության մեջ նաև կրթությունը, առողջությունն ու առողջապահությունն է մտնում։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, բավարար չափով ուսումնասիրված չէ նաև արտագաղթի երևույթը, որը նրա գնահատմամբ երրորդ հանրապետության ամենամեծ խնդիրն է։ Մենք պետք է հասկանանք, ինչպես և ինչ շեշտադրումներով խոսել ժողովրդագրության մասին մի միջավայրում, որտեղ երկրի բնակության մի շատ զգալի հատվածի առաջնային խնդիրը հետևյալն է, ոնց անել, որ իր տղան չգնա բանակ։ Սա, հասկանում եք, այս երևույթը սկսած ընտանիքի պլանավորումից ազդում է։ Որովհետև եթե մարդը մտածում է, որ լավ, մի տղայի ինքը պետք է բանակ չգնալ ապահովի, դա ուրիշ խնդիր է։ Երբ որ ինքը մտածում է, որ 4 տղայի պետք է բանակ չգնալ ապահովի, դա բոլորովին ուրիշ խնդիր է։ Բարեկեցությունն իր մեջ նաև ազատությունն է ներառում, ընդգծեց Փաշինյանը, նկատելով տարբեր այցերի ժամանակ հյուրանոցներում տասնյակ դեպքերի է ականատես եղել, երբ մատուցողը հայերենով է սկսել խոսել ու պարզվել է, որ Հայաստանից է, և հարց է առաջացել, միթե հնարավոր չէր Հայաստանում էլ աշխատել հյուրանոցում։ Պարզվում է, որ մեկը արտագաղթել է իր սանրվածքի պատճառով, մեկը արտագաղթել է իր ականջին օղ կախելու պատճառով, մեկը արտագաղթել է այն պատճառով, որ բան խաշ չի սիրում, մյուսը քյաբաբ չի սիրում, երրորդը եւ այլն, եւ սրանից բխող այլ հետևանքներով։ Եվ մենք այս թեմաների հետ որ չառնցվենք, մենք չենք հասկանալու այդպես էլ ինչ արտագաղ երևույթը մենք չենք հասկանալու։ Մենք չենք հասկացել, մենք չունենք ամբողջական պատկերացում արտագաղթի մասին։ Ժողովրդագրության անբաժանելի մասն են նաև արդարությունը, ներքին ու արտաքին անվտանգությունը, ասաց Փաշինյանը։ Նրա խոսքով բոլոր ռազմավարություններն այն մասին պետք է լինեն, որ Հայաստանն այն երկիրն է, որի հետ արժե կապել թե սեփական և թե սերունդների կյանքը։ Մեկ այլ նախագծով գործադիրը նաև սահմանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու և քաղաքացիությունը դադարեցնելու համար դիմելու էլեկտրոնային ընթացակարգ։ Միևնույն ժամանակ բարձրացվում են քաղաքացիություն ստանալու և քաղաքացիությունը դադարեցնելու համար պետական տուրք։ Առաջարկող փաստաթղթերով նախատեսում է բարձրացնել քաղաքացիություն ստանալու և քաղաքացիությունը դադարեցնելու համար նախատեսված պետական տուրքի և տուրքը և սահմանվել համապատասխանաբար 50,000 և 150,000 ՀՀ դրամ, համապատասխանաբար 1,000 և 25,000 դրամի փոխարեն։ Պետական տուրքի վերանայման կարգավորումը չի տարածվի փախստականների, այդ թվում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված և ժամանակավոր պաշտպանության տակ գտնվող հայրենակիցների նկատմամբ, ավելին առաջարկվում է առհասարակ բոլոր փախստականներին ազատել քաղաքացիության շնորհման համար դիմելու տուրքի պահանջից։ Վարչապետը հետաքրքրվեց նաև անձնագրային բաժանմունքներում մեծ հերթերից, ինչպես են կարգավորում այդ խնդիրը։ Պարոն վարչապետ, ճիշտ այդպես, բավականին արդեն թեթևացել է
Եվ նո հիմնական ամառային սեզոնի հանգստի գնալու հետ կապված էր այս այդ պահերին, որ հիմնական հերթեր ա եղել, բայց հիմա բովորոշակյորեն թեթևացել ա, եւ այս համակարգը ներդնելուց հետո մենք ուսումնասիրել ենք եւ հաշվարկներ ենք արել, թողունակությունը մոտ 20%-ով կթեթևանա մեր մոտ։ Կրթության, գիտության, մշակութային սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանն էլ ներկայացրեց ակադեմիական քաղաքի տրանսպորտային եւ շարժունության նախագծի մշակման հարցը։ Առաջարկվում է այս ծառայությունները ձեռք բերել իտալական ընկերությունից, որը նման բարդ իրավիճակներում լուծումներ է գտել։ Կառավարությունն ակնկալում է ստանալ տրանսպորտի մաստեր պլան, իսկ ակադեմիական քաղաքի հայեցակարգային մաստեր պլանի ստեղծման աշխատանքներն ավարտվել են։ Այժմ դրանք փուլ առ փուլ իրականացնելու շրջափուլ է բացվում, նկատեց կառավարության ղեկավարը։ Ակադեմիական քաղաքի ներսում տրանսպորտային շարժ կամ ընդհանրապես չլինելու կամ շատ սահմանափակված լինելու, այսինքն ավտոմոբիլային տրանսպորտ ակադեմիական քաղաքի ներսում շահագործել ընդհանրապես նախատեսված չի, եւ ավտոմեքենաներ տարածք մոտ կգործեն միայն մատակարարումների իրականացման համար, այսինքն ինչ որ որոշակի գրաֆիկով կլինեն մատակարարում իրական առաքումներ, մատակարարումներ իրականացնող մեքենաներ, որոնք հստակ ժամային սահմանափակումներով կգործեն։ Կառավարությունը հիմա նաև փորձում է հասկանալ, թե ինչպես են ակադեմիական քաղաքի տրանսպորտի հարցը համադրելու բնակավայրերի կամ մարզային տրանսպորտային համակարգի հետ։ Չի բացառվում, որ Երևանի ավտոբուսները կանգառ ունենան մինչև ակադեմիական քաղաք։ Նիկոլ Փաշինյանը հուսով է, որ մետրոյի աջապնյա կայարանի կառուցումը ևս կսկսեն և կշարունակեն մինչև ակադեմիական քաղաք։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Նիկոլ Փաշինյանը այցելել է ՏՏ ոլորտում գործնեություն ծավալող ընկերություններից մեկը։ Վարչապետը նշել է, որ Հայաստանի ապագայի հարցում հիմա շատ ավելի լավատես է, քան 2018 կամ 2019 թվականներին։ Brander Forest ընկերությունում կատարած շրջայցի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանին տեղեկացրել են, որ ընկերությունն արծած դիզայնի հարթակ է, որտեղ օգտատերերը կարող են ստեղծել վիդեոներ, գրաֆիկներ, պրեզենտացիաներ, ինչպես նաև կայքեր։ Brander Forest-ն օգտագործում է ներդրված արհեստական բանականության և մեքենայական ուսուցման մոդուլներ, որը թույլ է տալիս րոպեների ընթացքում օգնել օգտատերերին ստանալ վեբ կայքեր և վիդեոներ։ Brander Forest-ից օգտվում են աշխարհի 180 երկրներում։ Ընկերությունն ունի շուրջ 26 միլիոն օգտատեր ամբողջ աշխարհում։ Ամեն օր ընկերությանն է միանում 15,000 նոր օգտատեր։ Իր գործունեության ընթացքում ընկերությունը կարողացել է Հայաստան ներգրավել շուրջ 35 միլիոն դոլարի ներդրումներ։ Նշվել է, որ պլատֆորմը հնարավոր է օգտագործել անվճար, սակայն առաջարկվում է վճարովի հավելումներ, որոնք ապահովում են ընկերության ֆինանսական հոսքերը։ G2 ընկերության կողմից Brander Forest-ը ընդգրկվել է 2019 թվականի աշխարհի 100 լավագույն ծրագրավորման ընկերությունների ցանկում, լինելով ցանկի միակ հայկական ընկերությունը։ Նիկոլ Փաշինյանին ներկայացրել են նաև Brander Forest ընկերության հիմնադրած Արդի Ակադեմիայի գործունեությունը։ Այն կրթական նախաձեռնություն է, ուղղված Հայաստանի Հանրապետությունում 4-րդ աստիճանաբերական հեղափոխության հիմնական թվային մասնագիտությունների դասավանդմանը։ Ակադեմիայում մարքետինգ, դիզայն և տեղեկատվական տեխնոլոգիաներ մասնագիտական ուղություններում ներառված տասնյակից ավելի մասնագիտացումներից բացի դասավանդվելու են նաև ձեռներեցություն, ալգորիթմական մտածողություն, անգլերեն և այլն։ Հաջորդիվ վարչապետ Փաշինյանը պատասխանել է ընկերության աշխատակիցների հարցերին։ Կառավարության ղեկավարը նշել է, որ ցանկանում է մի հայտարարություն անել, որը կարող է շատերի համար տարօրինակ թվալ։ Պիտի խոստովանեմ, որ օրինակ այսօր ես Հայաստանի ապագայի մասին ավելի լավատես եմ, շատ ավելի լավատես եմ, քան էի օրինակ 2018 կամ 2019 թվականին։ Ես համոզված եմ, որ սա շատերի համար տարօրինակ հայտարարություն է, և ես սրա մասին բարձրաձայնում եմ հրապարակային, կամ եթե կարելի է հրապարակային անվանել, առաջին անգամ։
Նիկոլ Փաշինյանի խոսքով այսօր որոշակիորեն ուրիշ է իրավիճակը, որովհետև տեսնում է բազմաթիվ ռիսկեր, բայց տեսնում է նաև այդ ռիսկերի հաղթարման կառավարման հնարավորություն եւ այդ ռիսկերի կառավարման արդյունքում հետագա ճանապարհի շարունակություն։ Իսկ ինչ այդ ճանապարհի վերջում կամ ո՞րն է այդ ճանապարհի այն տեսական նպատակը, որ ուզում ենք մենք գործնականում իրականացնել։ Մենք դա անվանում ենք իրական Հայաստանի հայեցակարգ, դա ուղիղ կապ ունի պետություն հաստատության հետ, եւ այդ հաստատության իմաստը հետևյալն է, որ մենք Հայաստանի Հանրապետությունը եւ պետությունը ընդհանրապես ունի շատ գործնական նպատակ եւ գործիքա ցեղական քաղաքացիների բարեկեցությունը ապահովելու համար։ Այն ամբողջովին, որ բարեկեցություն ասելով պետք է հասկանալ ազատությունը, բարեկեցություն հասկանալով պետք է հասկանալ արդարությունը, բարեկեցություն ասելով պետք է հասկանալ անվտանգությունը, եւ այս երեք հիմնական հասկացություններից բխող այլ հասկացություններ։ Նիկոլ Փաշինյանին ուղղված հարցերը վերաբերել են կրթության որակի բարձրացմանը, առկա խնդիրների, դրանց լուծման քայլերին, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացմանը, այդ ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրերին, արհեստական բանականությանը եւ այլ թեմաների։ Տիգրան Մակմյան, Հորիզոն։ Գերմանիա կատարած աշխատանքային այցի ընթացքում անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Դաշնային ոստիկանության ղեկավարի հետ։ Զրուցակիցները կարևորել են Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության գործունեությունը Հայաստանում, անվտանգության խորհրդի քարտուղարը ընդգծել է գերմանական կողմի ներդրումը առաքելության գործունեության շրջանակներում։ Կողմերը քննարկել են նաև անվտանգության ոլորտում Հայաստան-Գերմանիա երկկողմ համագործակցության հնարավորությունները։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը ընդունել է Ազգային ժողովրդավարական ինստիտուտի նախագահ Թամարա Ուիթեսին։ Քննարկվել են Ազգային ժողովրդավարական ինստիտուտի Հայաստանյան գրասենյակի գործնեության հիմնական ուղղությունները առաջկա տարիներին։ Դեսպանը ներկայացրել է խաղաղության գործընթացում հարցանագրված վերջին զարգացումները։ Հայաստան խմբակցության նախաձեռնությամբ այսօր հրավիրվել են խորհրդարանական լսումներ, քննարկվել է խմբակցության ներկայացրած Հայաստանի անկախության մասին հռչակագրի անժամանցելի արդիականության մասին Ազգային ժողովի հայտարարության նախագիծը։ Լսումները նախագահել է Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը, իսկ հայտարարության նախագիծը ներկայացրել է Գեղան Մանուկյանը։ Գիտեք, որ անվտանգության միջավայրը խռուն է, ներքին և արտաքին սպառնալիքները անընդհատ ուժգնանում են, և նաև կարևոր է, որ շատ դեպքերում ներքին և արտաքին սպառնալիքները համադրված են գործում, հատկապես ես ուզում եմ ասել, որ արտաքին ճնշման ներքո որոշումներ են ընդունվում ազգային արժեքների նսեմացման, առարային արժեքների հետին պլան գցելու ուղղությամբ։ Գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի բացառիկ դերը հայոց պետականության կայացման գործում, մեր հայ ժողովրդի համակարգային նպատակների ամրագրման, ինքնիշխանության հաստատման գործում բավականին մեծ է, բայց վերջին շրջանում բավականին շուրջ են զարգացումները և խոսակցությունները, վերլուծությունները անկախության հռչակագրի և նաև հատկապես սահմանադրության հետ կապված հակասություններ գտնելու մեջ։ Ինչից առաջ եկավ այս հարցը։ Երբ առաջ եկավ անկախության հռչակագրի շուրջ քննարկումը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունների ժամանակ, երբ որ ընդդիմադիր պատգամավորներով առիթ ունեցանք ծանոթանալու այդ փաստաթղթի նախագիծին, առաջին իսկ պահից ահազանգ հնչեցրեցինք, որ Ադրբեջանը պահանջներ ունի Հայաստանի սահմանադրության և Հայաստանի սահմանադրության նախաբանի անկախության հռչակագրի նկատմամբ։ Եվ Ադրբեջանը սկսեց բարձրաձայնել։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները փորձեցին խուսանավել և ձևակերպումը տվեցին, թե նոր սահմանադրություն է անհրաժեշտ, բայց առաջին իսկ պահից օրակարգում գերիշխող դեր գրավեց այն թեզը, որ իրականում իշխանության նպատակը ոչ թե նոր սահմանադրությունն է, այլ նոր սահմանադրության կողի տակ անկախության հռչակագրի հիշատակումը,
Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նախաբանից հանելն է։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը առաջին անընդունելի է համարում Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը, դրանում ամրագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքներն ու համազգային նպատակները նսեմացնելին ուղղված ցանկացած փորձ, այդ թվում քաղաքական նպատակարմարությունից ելնելով։ Դատապարտում է Հայաստանի անկախության հռչակագիրը ստորադասելու Հայաստանի Հանրապետության սահմանադրության հետ արեստական հակադրումների գործողությունները։ 3. Հայաստանի անկախության մասին հռչակագրով ամրագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքներն ու համազգային նպատակները գնահատում է որպես հայ ժողովրդի անվտանգության համակարգի ապահովման անժամացելի հիմն, որի դեմ ուղղված ցանկացած ոտնձգություն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության հանդեպ առանձնապես ծանր հանցագործությունը։ Հայտարարության հիմնավորման մեջ նշվում է, որ հայտարարության ընդունման անհրաժեշտությունը բխում է հայ ժողովրդի անվտանգության և հայոց պետականության ամրապնդման հրամայականից։ Մենք լավ հասկանում ենք, որ նրանք մերժելու են, հա, ինչ-որ պատճառներով մերժելու են։ Դուք հավանաբար ինչ-որ գործողություններ եք ուզում նախատեսեք, որպեսզի մերժելուց հետո ինչ է արվելու, ինչպես ենք մենք հասնելու այն նպատակին, որը դուք ներկայացրել եք։ Այնպիսի ձևակերպած հայտարարություն է, ոնց որ ասենք Հայաստանի Հանրապետությունը անկախ ինքնիշխան պետություն է, ու ասեն ազգային ժողով քվեարկի, կպնե որոշի չքվեարկել։ Տեսնենք։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, վերադառնանք կարճ դադարից հետո։
շարունակենք լրատվությունը։ Միացյալ Նահանգներ կատարած աշխատանքային այցի շրջանակներում զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասերյանը հանդիպել է Միացյալ Նահանգների զինված ուժերի շտաբների պետերի Միացյալ Կոմիտեի նախագահ գեներալ Չարլզ Բրաունի հետ։ Քննարկվել են երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցեր, երկու ստեկ նշվել է, որ պաշտպանության ոլորտում Հայաստան-Միացյալ Նահանգներ համագործակցությունը զարգանում է։ Ամերիկյան կողմը նշել է, որ կշարունակի իր աջակցությունը Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների ընթացքին։ Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեկորնյուն հայտնել է, որ իր երկրում Հայաստանի դեսպան Հասմիկ Տոլմաջյանը վարքեվատրվել է մեդալով։ Հայաստանն ու Ֆրանսիան կապված են համատեղ դարավոր պատմությամբ և միասին մենք կառուցում ենք ամուր պաշտպանական հարաբերություններ։ Պաշտպանության ազգային մեդալ եմ հանձնել Հասմիկ Տոլմաջյանին, որպես Ֆրանսիայի Հայաստանի դեսպան կատարած աշխատանքի համար, գրել է Լեկորնյուն։ Բրյուսելում անցկացվել է Եվրամիության և Պարսի ծոցի երկրների առաջին գագաթնաժողովը, որի գլխավոր թեման մերձավոր արևելքում սրվող հակամարտությունն է և Համաս ու Հզբոլա կազմակերպությունների դեմ Իսրայելի պատերազմը։ Եվրոանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը ընդգծել է հակամարտությունները լուծելու համար միասին աշխատելու կարևորությունը, թե Ուկրաինայում, թե մերձավոր արևելքում։ Միջազգային լուրերը տեսաշարով։ Գիշերը Ռուսաստանը հարձակվել է Ուկրաինայի վրա 56 հարվածային անօդաչու թռչող սարքերով, ինչպես նաև կառավարվող X-59 հրթիռով, հայտնել են Ուկրաինայի ռազմաօդային ուժերը։ Նախորդին Ուկրաինայի զինված ուժերը հայտարարել էին, որ հետ են մղել 136 կամիկադզե անօդաչու թռչող սարքի հարձակում։ Ըստ հաղորդագրության, այդ գիշեր 22 անօդաչու թռչող սարք է խոցվել 9 շրջաններում, այդ թվում Կիևում։ Կիևի քաղաքային ռազմական վարչությունն ավելի վաղ հայտարարել էր, որ բոլոր անօդաչու սարքերը վնասվազերծել են, սակայն Կիևի թաղամասերից մեկում վնասվել է բնակելի շենք։ Ուկրաինայի ռազմաօդային ուժերը 5 անօդաչու թռչող սարքի հարված են գրացել առաջնագծի տարածքում գործող ենթակառուցվածքների վրա։ Նիկոլայևի շրջանում արձանագրվել են հոսանքազրկման դեպքեր էներգետիկ ենթակառուցվածքի վրա հարձակման հետևանքով, զոհեր չկան։ Ուկրաինայի նախագահը մեկնել է Բրյուսել մասնակցելու Եվրոպական խորհրդի հատուկ նիստի, որին կներկայացնի իր հաղթական ծրագիրը։ Նա նաև հանդիպում կունենա ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեի հետ։ Գլխավորը Ուկրաինայի համար հիմա մինչև ձմեռ ավելի շատ պատրաստվածությունն է, ասել է Զելենսկին տեսաուղերձում։ Նախորդին Զելենսկին Գերագույն Ռադայում ներկայացրել էր իր հաղթական ծրագիրը։ Այն բաղկացած է 5 կետից և 3 գաղտնի հավելվածներից։ Ծրագիրը ներառում է Ուկրաինային ՆԱՏՕ-ին միանալու հրավեր և Ռուսաստանի խորքերը հարվածելու թույլտվություն։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտարարել է Ուկրաինային 425 միլիոն դոլարի ռազմական օգնության փաթեթի տրամադրման մասին, նասվում է Սպիտակ տան հաղորդագրությունում։ Նա զրուցել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ քննարկելու ԱՄՆ-ի աջակցությունն Ուկրաինային ռուսական ագրեսիայի դեմ պաշտպանվելու հարցում։ Բայդենը տեղեկացրել է Զելենսկին իր պաշտոնավարման մնացած ժամանակահատվածում Ուկրաինային անվտանգության համար աջակցությունն ավելացնելու ջանքերի մասին, հայտարարելով Կիևին 425 միլիոն դոլար աջակցությամբ անվտանգության աջակցության փաթեթի մասին, որը ներառում է հավելյալ հակաօդային պաշտպանության հնարավորություններ, օդերկիր դասի զենքեր, զրահատեխնիկա և կարևոր զինամթեր Ուկրաինայի հրատապ կարիքները բավարարելու համար։ Առաջիկա ամիսներին Միացյալ Նահանգները Ուկրաինային կտրամադրի հարյուրավոր հակաօդային պաշտպանության կայաններ, տասնյակ մարտավարական հոբ համակարգեր, լրացուցիչ հրետանային համակարգեր, զգալի քանակությամբ զինամթեր, հարյուրավոր զրահափոխադրիչներ և հետևակի մարտական մեքենաներ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն չի նշել Ուկրաինայի Դաշինքին անդամակցելու հստակ ժամկետ։ Երեկ Բրյուսելում կայացած մամուլի ասուլիսում նա անդրադարձել է Վաշինգտոնում ՆԱՏՕ-ի նախորդ գագաթնաժողովի արդյունքներով կազմված բանաձևին, որում մասնավորապես խոսվում է Եվրաատլանտյան ինտեգրման Կիևի ուղու անշրջելիության մասին։ ՆԱՏՕ-ն Վաշինգտոնում որոշել է Ուկրաինայի համար անշրջելի դարձնել ՆԱՏՕ-ին անդամակցելու ճանապարհը, ասել է Ռյուտեն։ Նա հավելել է, որ սերտ կապի մեջ է դաշնակիցների հետ և Կիևի հետ, հասկանալու համար, թե ինչպես ձեռնարկել հաջորդ քայլերը հաջողության հասնելու համար։ Իրանի պաշտպանության նախարարը հայտարարել է, որ ԱՄՆ-ի արտադրության միջին հեռավորության հրթիռները մեծ բարձրության վրա որսալու համար նախատեսված ԹՀԱՏ շարժական ցամաքային հակաարտիլերային համակարգի մարտկոցի տեղադրումն Իսրայելի տարածքում թշնամու վարած հոգեբանական պատերազմի մի մասն է և նորություն չէ։ Այս մասին հայտնում է Մեհեր գործակալությունը։ Հիշեցնենք, որ այս շաբաթ Պենտագոնը հայտնել էր, որ Միացյալ Նահանգներն Իսրայել կուղարկի միջին հեռավորության հրթիռները մեծ բարձրության վրա որսալու համար նախատեսված ԹՀԱՏ շարժական ցամաքային հակաարտիլերային
միջազգային համակարգի մարտկոց, ինչպես նաև այն գործարկելու համար անհրաժեշտ զորքեր։ Պենտագոնի խոսնակ գեներալ-մայոր Փեթ Ռայդերը հայտարարության մեջ ասել էր, որ պաշտպանության նախարար Լոյդ Օստինը թույլատրել է թհատ մարտկոցի տեղակայումը նախագահ Ջո Բայդենի ցուցումով։ Ամերիկյան ուժերը Եմենում հարվածներ են հասցրել Հութիների ստորգետնյա զենքի 5 ամրացված պահեսներին։ Ինչպես երեկ ասել է Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը, պահեսներում պահվել են տարբեր տեսակի զենքի բաղադրիչներ, որոնք Հութիներն օգտագործել են տարածաշրջանում քաղաքացիական և ռազմական նավերի վրա հարձակվելու համար։ Օստինի խոսքով գործողությանը մասնակցել են ԱՄՆ ռազմաութային ուժերի B2 Spirit ռազմավարական ռմբակոծիչներ։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը հաստատել է կառավարության կողմից ներկայացված թանկարժեք մետաղների մասին օրենքում լրացում կատարելու նախագիծը։ Ինչպես գիտեք, ֆինանսների նախարարության թանկարժեք մետաղների և թանկարժեք քարերի պետական գանձարան գործակալության լուծարման հետևանքով թանկարժեք մետաղներից պատրաստված իրերի հարգորոշման և հարգադրոշման գործունեության համար օգտագործվող սարքավորումների փորձաքննության գործառույթների իրականացումը համաձայն կառավարության 24 թվականի ապրիլի 25-ի P580 որոշման համաձայն փոխանցվել են ստանդարտացման և չափակցության ազգային մարմին ՀԲ-ին, որը հանդիսանում է Էկոնոմիկայի նախարարության ենթակա կառույցում։ Ըստ էության այս նախագծի ընդունման նպատակն է իրավական հիմքերի ապահովումը և մասնավորապես լուծարված պետական գանձարանի գործառույթներից հարգորոշման և հարգադրոշման սարքավորումների փորձաքննության իրականացնող լիազոր մարմնի գործառույթի փոխանցումը ստանդարտացման և չափակցության ազգային մարմին ընկերությանը, որ ինչպես նշեցի, Էկոնոմիկայի նախարարության ենթակա կառույց է։ Մենք ըստ էության սրանով լուծում ենք լիազոր մարմնի կամ լիազորող նորմի խնդիր և իմ ասած խնդրով պայմանավորված այս անհրաժեշտությունը առաջանում թանկարժեք մետաղների մասին 2006 թվականի մայիսի 23-ին ընդունված 83-ն օրենքի 6-րդ հոդվածը լրացնել նոր բովանդակությամբ, որով թանկարժեք մետաղներից պատրաստված իրերի հարգորոշման և հարգադրոշման գործունեության համար օգտագործվող սարքավորումների փորձաքննության իրականացման կարգը սահմանվում է լիազոր մարմնի կողմից։ Ինչ է ակնկալում այս փոփոխության արդյունքում, սա կապահովի անհրաժեշտ իրավական հիմքեր իմ նշված ֆունկցիան ստանդարտացման և չափակցության ազգային մարմնի կողմից իրականացնելու համար։ Հիմա օրինակ հաջորդ տարի այդ ոսկ ինչ եք տեսնում, որ կարելի է վերարտանել, դրա համար բյուջեի նախագծում բերում եք 5.6% տնտեսականաց, չնայած հիմա տարինք փակենք երկնիշով։ Պետքա, որ մեր հանրությանը մենք անկեղծ ձևով և պարզ շիտակ ձևով ամբողջական ներկայացնենք այդ տեղեկատվությունը, որպեսզի այդպիսի բաներ անհասկանալի անորոշությունը չմնա, թե այդ ոսկին ոնց եղավ, թռավ, աջ ապահովեց, հետո հիմա չկա, հետո կլինի թե չի լինի և այլն։ Իմանալ չհայտնելը հանցագործությունը, չիմանալ հայտնելը խոսքի ազատություն։ Հիմա դուք օգտվում եք խոսքի ազատությունից, բնականաբար կարող եք ինչ-որ բան ասել, այսինքն դա ներկայացնել որպես փաստ ու ասել, որ հանրությունը պիտի իմանա, բայց հանրությունը, որ հիմա ձեզ լսի, ինքը սխալ պատկերացում կստանա իրականության մասին, որտեղ իրականությունը այնպես չի, ինչպես որ դուք եք ներկայացնում։ Առաջին այսքանը կհանդիպենք ժամը 22-ին։